Ciao redaktörlerce Kartik'e. Nikola Haydar İlham var bir bırakan çi Türk varı. Մենք բոլորս հայ մարդիկ ենք եւ գիտենք, որ մեզանում առհասարակ թուրքը վիրավորական է հնչում, թուրքը։ Իմիջայլոց ասեմ նաեւ, որ թուրքի համար էլ հայն է վիրավորական։ Իրենք դրանից վիրավորվում են։ Այո, նույնիսկ ես գիտեմ, որ ինչ-որ դատական պրոցեսներ են եղել իրենց մոտ, որ ասենք ինչ-որ պաշտոնատար արդեն ես չեմ հիշում ում, ասել են, որ ինքը հայ է, հայ արմատներ ունի։ Այսինքն սրանք իրողություններ են, մենք այդ իրողությունների հետ պիտի հաշվի նստենք, որ ահա մեր միջավայրում, հայկական միջավայրում թուրք բառը իր մեջ վիրավորանքի երանգներ ունի անպայման, նույնիսկ էսպիսի արտահայտություն կա, ահա, եթե ինչ-որ միտեղ հյուրընկալվում ես, քեզ հյուրասիրում են ու դու չես հյուրասիրվում, ասենք չես ուտում, ասում են, հո թուրքի հաց չէ, ինչի չես ուտում, բազմաթիվ էսպիսի ուրեմն արտահայտություններ կան, հիմա մարդը չի վիրավորվում։ Ճիշտն ասած շատերին է հայտնի, բայց ես փորձեցի մի հատ նայել, արդյոք միայն հայերիս մոտ է ընդունված, որ թուրք բառը իր մեջ վիրավորական երանգ ունի։ Ես երևի շատերի համար նորություն ասած չեմ լինի, համենայն դեպս ես այսպես համակարգված ձևով նայեցի, ինչ ասույթներ կան տարբեր ժողովուրդների մոտ թուրքերի հետ կապված, եւ մի փոքրիկ այսպեսի ծաղկակաղ եմ արել, ձեր թույլտվությամբ ես կուզեմ դա ներկայացնել։ Տեսեք, հունական ասացվածք է, խոսք է, եթե թուրքը խաղաղությունից է խոսում, ուրեմն սպասիր պատերազմի, սա հույներն են ասում, ինչ են ասում քրդերը, ասում են, եթե հարևանը թուրք է, ուրեմն բախտը չի բերել, սերբական ուրեմն ասացվածքը, կառուցում են մարդիկ, քանդում է թուրքը, ռումինական, այո, այո, ռումինական, ակլուրը ձու չի ածի, թուրքն էլ մարդ չի դառնա, ասուրական, սատանայի դեմքերը շատ են, բայց դրանցից ամենագլխավորը թուրքականն է, ուրեմն բուլղարական, լավ մարդուն թուրք չեն ասի, գերմանական, լավ թուրքը մեռած թուրքն է, եւ շատ հայտնի ուրեմն Վիկտոր Հյուգոյի «Լանֆան», երեխա ուրեմն բանաստեղծությունը, որտեղ ուրեմն Հյուգոն այսպես հանճարեղ ձևով նկարագրում է ուրեմն ավերակների, արյան ավերի մեջ նստած երեխային, սկի մեջ ուրեմն կծկված հույն երեխային, որ ահա այդ ավերածություններից հետո, սպանդից հետո երեխան մենակ ավերակների վրա նստած է դիակների մեջ, եւ ահա Հյուգոն ասում է, այստեղից թուրքն է անցել, այսինքն այնտեղից, որտեղից թուրքն է անցնում, այդտեղ ուրեմն արյուն է եւ ավեր է։ Հիմա ես հետաքրքիր է նաեւ, ուզում եմ մեջ բերել ֆրանսիացիների մոտ ընդունված, ուրեմն ֆրանսերեն մի արտահայտություն կա, մինչեւ այսօր ֆրանսերենում դա ուրեմն կիրառվում է, ասում են «tête de turc», այսինքն թուրքի գլուխ։ Ես փորձեցի հետաքրքրվել, ինչ է նշանակում սա։ Ուրեմն բանից պարզվում է, որ ուրեմն այն մարդկանց, ում այսպես ասենք, հա, ով հասնում է գլխին խփում է, այդ դեպքում ասում են «tête de turc», թուրքի գլուխ։ Այսինքն երբ թուրքերը նոր հայտնվել են, հա, այսպես այս կողմերում, երբ Եվրոպայում նոր ուրեմն երևացել են, իրենք շատ խեղճ վիճակում են եղել, եւ այսպես ասած, ով հասելա գլխին խփել է, եւ նույնիսկ ուրեմն այսպիսի սարկ կա, ուժաչափ, այդ ուժաչափ սարկը ուրեմն ֆրանսերեն կոչվում է թուրքի գլուխ, «tête de turc» են ասում այդ ուժաչափին։ Սա ինչ բան է, մի հատ սարկ է, որ այդ շատերին ծանոթ կլինի այդ սարկը, որ ուրեմն խփում են այդ սարկին, ինքը ուժն է ցույց տալիս, հա, այդ սլակով ժամանակակից նույնիսկ այդպիսի սարկեր կան, ֆրանսերեն այդ սարկը կոչվում է թուրքի գլուխ, այսինքն դա մի հատ գլուխ է, որին խփում են, եւ այստեղ մենք, այո, երբ ուրեմն փորձում ես հասկանալ թուրքի իր ազգային հոգեկերտված հոգեբանությունը, իր յուրահատկությունները, այո, թուրքին դա բնորոշ է, թուրքի գլխին երբ խփում են, նա իրեն շատ խեղճ, խելոք, ամեստ կարողանում է պահել, իսկ եթե թուրքին լկտիացնում ես, ինքը արդեն կարող է քեզ մորտազեր ծանել եւ անել այն, ինչ անում է։ Ուրեմն սրանք տարբեր ժողովուրդների կենսափորձի արդյունք են, այնպես որ թուրք արտահայտությունը դա իհարկե վիրավորական է, հիմա եթե մարդը չի վիրավորվում, ուրեմն այս ամեն ինչը իր համար հոգեհարազատ է։
Եվ երբ ես ասենք տարբեր մարդկանց կարծիքները լսում եմ, հենց այս կապակցությամբ երբ ինքը ասում էր, որ ինքը չի վիրավորվում, երբ իրեն թուրք են ասում, գիտեք մարդիկ ինչ են ասում, ես համամիտ եմ դրա հետ, ասում են, հիմա ինչի ենք անպայման սպասում, որ այս մարդը անպայման սուտ բաներ պիտի ասի։ Մարդը ճիշտ է ասել, ոնց զգում է, ոնց ճիշտ է համարում, այդպես էլ ասում է։ Հետո ես նաև այս թուրքի հետ կապված, տեսեք, շատ հետաքրքիր մի բան կա, ուրեմն շատերը նորից գիտեն, նորություն ասած չեմ լինի, որ Թուրքիայում քրեական օրենսգրքում կա 301-րդ կետ, որը, այո, թրկությունը վիրավորելը քրեականացված է, հա, քրեական պատժի է արժանանում, նա թրկությունը վիրավորում է։ Հիմա հարց է առաջանում, իս ինչու պիտի այսպիսի, ուրեմն քրեական օրենսգրքում այսպիսի կետ լինի։ Այսինքն, կյանքը երևի այնպիսին է, իրենց փորձը այնպիսին է, որ շատերն են թուրքերին վիրավորում։ Հա, ու այս արտահայտությունները, որ ես կարտում եմ, դրանք այսպես այդքան էլ փաղաքշական արտահայտություններ չեն, հա, մեղմ ասած։ Այսինքն, թուրքի կերպարը առազարակ քաղաքակիրթ աշխարհում զուգորդվում է, ասոցիացվում է, ահա, ոչ այնքան մեղմ ասած մարդկային, ոչ այնքան այսպես քաղաքակիրթ ինչ-որ հատկանիշների հետ։ Հիմա մեր երկրի ղեկավարը, գիտեք ինչ, ինքը իսկապես անկեղծ էր իմ կարծիքով, ինքը, ես կարծում եմ, որ ինքնության մեջ մենք տեսնում ենք, թե ինչ թրքամետ քաղաքականություն է վարվում, երևի, չգիտեմ, ծագումով թուրք նստած լիներ, կամ Հայաստանի ուրեմն ղեկին, երևի այլ բան չէր անի, քան այսօր արվում է այսօրվա իշխանությունների կողմից և անձամբ ուրեմն Նիկոլ Փաշինյանի կողմից։ Այսինքն, այս ամբողջ թրքաբարո, թրքահպատակ, թուրքի առաջ մենք տեսնում ենք սրանք ինչպես են իրենց պահում, խեղճացած, մի տեսակ ոտնաթաթերի վրա կանգնած, նրանք էլ արհամարական այդ իրենց բանահա կեցվածքներով և այլն։ Այսինքն, մենք հասկանում ենք, որ սրանց համար թուրքը ինչ-որ երևի ուժեղության սիմվոլ է, թուրքի հետ իրենք նույնացած են, այո, հոգեբանորեն նույնացած են թուրքի հետ։ Եվ այս կապակցությամբ ես մի հարցի էլ եմ ուզում անդրադառնալ, եթե թույլ կտաք, դա ուրեմն դպրոցներում ադրբեջաներենի ուսուցման ուրեմն հարցն է, որը շատ ակտիվորեն քննարկվում է, և ես ճիշտ ասած այսպես չգիտեմ այսօր հիմա ինչ էտապում է գտնվում, բայց դա որպես թեմա կա, որ ուրեմն ուզում են ադրբեջաներենը, թուրքերենը մտցնել մեր դպրոցներ, և ինչ այսպես ծխածածկույթով քողով են պատում, որ թշնամու լեզուն պետք է իմանալ, շատ ներողություն։ Այստեղ ես արդեն իմ մասնագիտական տեսակետից կարող եմ ասել, որ սա ընդհանրապես, գիտեք ինչ է, մի հատ հզոր հարված է մեր ազգի այն բանին, հա, այսպես արմատներին, բունը, այս ծառի բունը կոտրելու մի հատ մեծ հարված է, որովհետև ինչ է նշանակում դպրոցում սովորել թշնամու լեզուն։ Լեզուն շատ կարևոր բան է, հա, մարդու կյանքում, լեզվի միջոցով ձևավորվում է մարդու հոգեկերտվածքը, աշխարհայացք, աշխարհի պատկերը, որի մեջ մարդը ապրում է։ Հիմա, եթե թուրքերենը այս վաղ տարիքում, այս հոգեբանական փխրուն զգայունակ տարիքում մտցնեն հայկական դպրոցներ, սա ընդհանրապես աղետաբեր է։ Այսինքն, տեսեք, նույնիսկ եթե մարդը օտար լեզու է սովորում, այստեղ ուրեմն ինքնանույնացման, հոգեբանական ինքնանույնացման գործընթաց է գնում։ Օրինակ, եթե մարդը ասենք, չգիտեմ, անգլերեն է սովորում, ինքը մի քիչ այդ պահին իրեն անգլիացի է զգում, այդ մշակույթի մեջ է մտնում, այդ ավանդույթները, լեզուն շատ խորքային, սիմվոլիկ ուրեմն նշանակություն ունի։ Այնպես որ եթե դպրոցներում մտցնեն թուրքերենը կամ ադրբեջաներենը, հա, սա շատ աղետաբեր հետևանքներ է ունենալու, սրադեմ ուղակի պետք է պայքարել, սա անթույլատրելի է, սա նշանակում է թրքացնել մեր սերունդներին, ինչը, ահա, այս մեծ ծրագրի մի բաղկացուցիչ մասն եմ ես որպես դիտում, և ես կոչ եմ անում մեր մտավորականությանը պայքարել սրադեմ, գոնե սրադեմ պայքարել, որովհետև սա նշանակում է ազգը տանել դեպի ինքնության փոփոխություն, դեպի թրկացում արդեն շատ խորքային իմաստով, սա ուղղակի անթույլատրելի է։ Այնպես որ թուրքը մեր թշնամին եղել է,
կա, իրենք չեն թաքցնում այդ մասին։ Տեսեք, թուրք կնոջը հարցնում են ադրբեջանցի, հայ երեխա կսպանեք, ինքը հանգիստ ասում է կսպանեմ։ Ես նայում էի, ճիշտ ասած, երեք նայում էի Վիկտոր Հյուգոյի այդ ֆրանսերեն բանաստեղծությունը, եւ այնտեղ ես նայում եմ, ուրեմն ֆրանսիական կայք է, հա, այնտեղ նայում եմ, ուրեմն, այսպես ասած, այդ բաները, կոմենտները, եւ այնտեղ մեկ էլ որտեղից որտեղ մի հատ թուրք մտնում է եւ ասում է, որ Հյուգոն ռասիստ է, օրինակ, բանը, ես գտնում եմ, որ հայերին պետք է լրիվ ոչնչացնել, որպեսզի աշխարհը այդ ապականությունից մաքրվի։ Որտեղից որտեղ ֆրանսիական կայքում Հյուգոյի բանաստեղծության ուրեմն որպես այդ մեկնաբանությունների այդ հատվածում։ Այսինքն մենք պիտի հասկանանք, որ այս ազգը, այս պետությունը մեզ ատում է։ Մենք իրենց պատկերացումներում ոչնչացման արժանի ուրեմն ազգ ենք, ժողովուրդ ենք։ Հիմա կեղծ բարեպաշտի կեցված կընդունել եւ ասել, չէ, մենք խաղաղություն ենք ուզում, մենք թուրքերի հետ այսպես կապրենք, այնպես կապրենք, սա նշանակում է քո ձեռքով քո երեխայի գերեզմանը փորես։ Չի կարելի, մենք պիտի հասկանանք, որ թուրքի հետ հայի բարեկամությունը դա անհնարինության ոլորտից է, եւ նորից հիշենք ֆրանսիական այդ ասույտը՝ թուրքի գլուխ, թուրքի մոտ պիտի ուժեղ լինես, թուրքի մոտ պիտի հզոր լինես, այդ ժամանակ կարելի հարևանություն անել։ Արցախի այս վիճակը եւ մեր հանրության կարողները այս ավելին եւ ողբերգության ինչպես կմեկնաբանենք, նաեւ զուգահեռ տեղի ունեցող տոն զարգանում հրապարակի ավել, այս ողջ համապատկերի մեջ պիտի խնդրենք, որ դուք մեկնաբանեք։ Տեսեք, մենք զուգահեռ իրականություններում ենք ապրում։ Մի կողմից, ահա այդ լույսերը ընդվորում, գիտեք, սրան ձեռքը ինչի կպնում է, պղծում եւ ավիրում է։ Թամանյանական ժառանգությունը պղծելով, ես անցյալ օրը ասում եմ Երեկոյան հրապարակով, նայում եմ, գիտեք, որ ասես ինչ որ, չգիտեմ, ինչ որ տաղանդավոր, ինչ որ շատ կրեատիվ, ինչ որ մի հատ դիզայն է, ինչ որ մի բան, չէ, պատերը դարձրել են ուրեմն լույսեր, հա, պատերը լույսի են վերածել, ու դրա արժեքն ու գինը ինչն է, թամանյանական շենքերի ուրեմն պղծումը, դա մի կողմից, մյուս կողմից, գիտեք ինչ, առհասարակ շատ լավ մանիպուլյատիվ ուրեմն քայլ է խաղաղության գաղափարը նետել այնտեղ, որտեղ պատերազմ է, որտեղ պատերազմի ուրեմն սպասելիք կա, որովհետև խաղաղության գաղափարը միշտ մարդկանց համար սրտամոտ է։ Ինչ վերաբերում է տոնին, այո, նոր տարին մի տոն է, որը մենք սիրում ենք այդ տոնը, մեր ժողովուրդը նոր տարին սիրում է։ Հիմա ոչ մեկը չենք ասում նոր տարի չանել, ասենք ձեր ընտանիքներում եւ այլն ձեր երեխաների համար, ինչ որ ձեւով, բայց այդպիսի ուրեմն տոնական մի հատ մթնոլորտ ստեղծել Հայաստանում, այդ լույսերի, այդ առատությունը եւ այլն, կարելի է կարծել, այսպես հաղթանակած պետություն ես, մեծ հաջողություններ ունես, հիմա էլ այդպես տոնում ես։ Գիտեք ինչ, մարդկանց, այո, ես համամիտ եմ, որ մարդկանց ուշադրությունը շեղելու, մարդկանց իրականության զգացողությունից կտրելու, որովհետև տեսեք, մեր նման մարդիկ մենք անընդհատ զգուշացնում ենք, որ նոր աղետի եզրին ենք կանգնած, եւ դա ոչ միայն Արցախի հատվածում, այլև Հայաստանի ուրեմն մյուս շատ ուրեմն խոցելի կետերում, ընդ որում, տեսեք, նայենք Հայաստանի քարտեզին, մանավանդ այսօր օրեցող փոքրացող քարտեզին, մենք ամբողջ մեր երկիրը մի հատ սահման է, խորք չունենք, նույնիսկ ես կարծում եմ, որ ռազմական իմաստով այստեղ խորը թիկունքի մասին խոսել չի կարելի, փոքրիկ երկիր ենք, այսինքն մենք բոլորս շատ խոցելի վիճակում ենք եւ ամեն րոպե դա կարող է պայթել։ Մենք անընդհատ լսում ենք, որ ինչ որտեղ արդեն թուրքերի կուտակումներ կան, եւ ոչ միայն Արցախում, այլեւ Հայաստանի Հանրապետության տարբեր կետերում։ Հիմա իրականությունը սա է, բայց մարդիկ, գիտեք, միշտ ձգտում ունեն դեպի այսպես չնկատել վտանգավոր հեռանկարը,
ապրել ինչ-որ դրական ապրումներով, դրական զգացմունքներով, սա մարդկային է։ Եվ ահա սա, այս ում համար է հաճելի մտածել, որ ասենք հաջորդ պահին Աստված գիտի ինչ է պայթելու, հաջորդ պահին պատերազմ է լինելու, հաջորդ պահին, չգիտեմ, զոհեր ու նորից ավեր է լինելու։ Մարդիկ հոգեբանորեն ենթագիտակցաբար հակված են դեպի, մի քիչ էլ դեպի ուրախությունը գնալ, մի քիչ էլ դեպի ինչ-որ ասենք հաճելի երևույթները գնալ։ Եվ այսպես սա ուրեմն մարդկանց շեղում է իրականության զգացողությունից, շեղում է այն դաժան իրականությունից, որի մեջ մենք ապրում ենք և ուրեմն որը նաև մեզ սպասվում է։ Չի կարելի ուրեմն ինքնախապեյությամբ զբաղվել։ Ահա լավ, ասենք տոնածառ է, լույսեր են եւ այլն, մարդիկ իրենց երեխաներին տանում են, դրանից ինչ է փոխվում մեր կյանքում։ Նույնիսկ ընդհակառակը բթանում է իրականության զգացողությունը, մարդիկ ինքնախապեյության մեջ են հայտնվում, իսկ ինքնախապեյությունը երբեք ու ոչ ոքի դեռ ոչ մի լավ տեղ չի տարել։ Իրենք ամեն ինչ անում են ինքնախապեյության մեջ դնելու համար ժողովրդին։ Իսկ ինչ վերաբերում է մարդկանց տրամադրություններին, այո, Արցախի հետ կապված, գիտեք ինչ, ես այն կարծիքին չեմ, որ մեր ժողովուրդը այն աստիճան բարոյալակված է, որ իր համար բացարձակապես նշանակություն չունի, թե ինչ է տեղի ունենում Արցախում, այդպես չէ։ Իհարկե, եթե մենք հաշվի չառնենք, այ այն մի փոքր շերտը, երևի մի 10-15%-ը, որոնց ես ընդհանրապես համարում եմ այսպես հեղափոխության, այսպես անդառնալի զոհեր։ Ասկամ եք, գիտակցությունը ուղղորդվել է, գիտակցությունը խեղաթյուրվել է, և հիմա իրենք ինչ վիճակում կան, այդ վիճակում էլ մնացել է։ Իրականությունը այլ է, բախվում են այլ իրողությունների, բայց իրենց մտածողությունը դեռևս մնացել է, կաղապարված այդ 18-ի այդ իրենց ուրեմն ոգևորության և իրենց այդ տրամադրությունների մեջ։ Ես նույնիսկ կարծում եմ, որ այս փոքր շերտի հետ աշխատանք տանելը այս պահին անիմաստ է, անիմաստ է, որովհետև իրենց ուրեմն գիտակցության վիճակը այնպիսին է, որ շատ երկար ջանասեր աշխատանք է պետք ինչ որ տարժեր փոխելու համար։ Մենք դրա ժամանակը չունենք և իրենք ես կարծում եմ, որ այնպիսի մի քանակ չեն, որ որակ կազմի, բայց մենք ունենք մի շերտ, որը որակ է կազմում, և այդ շերտի հետ աշխատանք ըստ էության չտարվեց։ Ահա այդ դրանք այն մարդիկ են, որ իրենք բախվել են դաժան իրականության հետ, իրենք այս ստապվել են ասում, հա, իրենք արդեն ստապված են, իրենք հասկանում են, ինչ է տեղի ունեցել, բայց իրենք ունեն անելանելի իրավիճակի մեջ հայտնվածի զգացողություն։ Օրինակ Արցախի հետ կապված, ես տեսնում եմ տարբեր ուրեմն այսպես սոցիալական շերտերի մարդիկ, այո, ապրումներ են ունենում, ես ինչ եղավ, ով կմտածեր, կա այդ ապրումը, հա, այդ ապրումակցումը մեր ուրեմն Արցախի հայրենակիցների հետ, բայց մարդկանց հաջողվել է, հա, այս տարիների ընթացքում վերածել հոգեբանական զոհերի, այսինքն մարդ այդ ապրումն ունենում է, ունի նաև ապրումակցումը, այդ բարոյական այդ վիճակը այնուամենայնիվ կա միած շատ մեծ շերտի մոտ, ուղղակի մարդիկ չգիտեն ինչ անել, անելանելիության վիճակ է, ինչ անել, հա, օրինակ ես մարդիկ գիտեմ, ասում եմ ֆիզիկապես վատ եմ զգում, ֆիզիկապես զգում եմ, որ չեմ դիմանում այս ամեն ինչին, բայց ինչ անել, երբ մարդ հարցնում ու իրեն ուրեմն հարց է տալիս ինչ անել և դրա պատասխանը չունի, ինքը վերադառնում է կենցաղ և սկսում է պարս կենցաղային ինչ-որ ռիտուալային գործողություններով զբաղվել։ Հիմա եթե մենք պահանջ ունենք մարդկանցից, իսկ մենք մարդկանցից պահանջ ունենք, որովհետև իրենք պետք է իրենց ճակատագրի տերը կանգնեն, եթե մենք լռում ենք և այս ամեն ինչը կուլ ենք տալիս, ես նորից կրկնեմ այն չարաբաստիկ արտահայտությունը, որ քիչ առաջ արեցի, ուրեմն մենք մեր ձեռքով փորում ենք գերեզմանը մեր զավակների, այն ինչ տեղի ունեցավ 44-օրյա պատերազմի հետ կապված, իսկ ով է ասում, որ նույնպիսի կամ թերևս ավելի մեծ արհավիրք մեզ չի սպասում, եթե այսպես մենք ինքնախապեյության մեջ անհասկանալի իրավիճակում թե ինչ անենք, զոհի, այս գետնատարած զոհի կարգավիճակում շարունակենք գնալ առաջ, ժամանակը չի սպասում, այնպես որ մարդկանց հարկավոր է կազմակերպել,
առանց կազմակերպելու մենք հույս չունենանք, որ նույնիսկ ամենա, այսպես, Արցախը սիրող, Հայաստանը սիրող, նույնիսկ շատ ակտիվ մարդիկ, իրենք ուղղակի չգիտեն ինչ անել։ Այո, առաջնորդների է, էլիտայի խնդիր է, պետք է, ինչ ասեմ, գտնվեն խարիզմատիկ մարդիկ, հայրենասեր մարդիկ, այսպես առաջին գծում լինելու չվախեցող մարդիկ, և մենք կտեսնենք, որ մեր ժողովրդի մեջ արդեն, գիտեք, այսքան զզվանք և այսքան ատելություն, ես տեսա չկամ մեր ժողովրդի մեջ, շատ ուժեղ է զզվանքն ու ատելությունը, իսկ դա թշնամական ուրեմն այսպես ապրումներ են, որոնք եթե ճիշտ կազմակերպվեն, ճիշտ ուղղորդվեն, այո, մենք կարող ենք սպասել նաև ժողովրդական ցասումի, ժողովրդի արտնացմանը, այստեղ գնդակը էլիտաների դաշտում է, եթե կան այդ էլիտաները իհարկե։ Գիտեք ինչ, իրենք էլ, ես մտավորական շերտը մի տեսակ չի երևում, մենք այսօր մտավորականություն չենք տեսնում, առանձին մարդիկ է։ Այո, վախի մտնոլորտ է, ես ուրեմն այդպես եմ ամենայն դեպս ընկալում, որ մեր մտավորական շերտը, գիտեք, մտավորական հասկացությունը շատ լայն հասկացություն է, և իր մեջ նաև այդ պայքարի ոգին է ենթադրում, իր մեջ այդ ուժեղ մենքի զգացողությունն է ենթադրում, ուրեմն եկեք ենթարկացնենք, որ չկա, իրենք իմ տպավորությամբ այսպես շատ վախեցած են, և նույնիսկ այնքան վախեցած են, որ կարող է պատահի թուրքի դեմ էլ իրենք վախենան խոսել, որովհետև այդ հեռանկար երևում է, որ շուտով թուրքերը կգան, և եթե ես թուրքի դեմ մի բան խոսել եմ, կարող է ես անձամբ պատժվեմ։ Վախեցած մտավորականություն ունենք այսօր, ինչը պատիվ չի բերում մեզ, ուրեմն ինչ-որ մի բան այնպես չի եղել մեր կյանքում։ Եվ ժամանակ առ ժամանակ այսպես խելք է սովորեցնում մեր ժողովրդին, թե ինչ անել, ոնց ապրել, չգիտեմ, հա, մոռանալ, արյունը, ավերը, գիտեք, տպավորություն է, որ սրանք ուղղակի ծաղրում են մեզ, ժողովրդին ծաղրում են։ Ահա, այս մենք գիտենք ինչ է տեղի ունենում սահմանում, մենք գիտենք մեր բանակը այսօր ինչ վիճակում է հայտնվել, և մնացած բոլոր, հա, այն ինչ տեղի է ունենում, և հանկարծ այս ֆոնի վրա այն մարդիկ, ովքեր պատասխանատվություն են կրում այսօրվա վիճակի համար, իրենք ինչ-որ վայելքներով են զբաղված, սա սրում է ուրեմն այդ կոնտրաստը, որը կա իշխող վերնախավի, այսպես ասած, և լայն հասարակության միջև, և մարդիկ ես ամեն ինչը տեսնելով, ես տեսնում եմ մարդկանց ռեակցիաները, գիտեք, մարդիկ ուղղակի այսպիսի զգացողություն ունեն, որ իրենց ծաղրում են, այս մարդիկ իշխանության լծակները, ուրեմն շատ անազնիվ ձևով իրենց ձեռքը վերցրած մարդիկ, իրենք վայելքների մեջ են, ցոպ ու շվայտ իրենց, կյանքով են ապրում, և կարծես ամենակարևորը բացարձակապես մեղքի զգացում չունեն, իսկ մեղքի զգացումը բարոյական զգացում է, պատասխանատվության զգացում չունեն, պատասխանատվության զգացումը հոգեբանորեն հասուն լինելու մասին է խոսքը, այսինքն սրանք պատահական մարդիկ են, որոնք եկել են խապեությամբ, ուրեմն լծակները վերցրել են երկրի իրեն ձեռքը, և իրենք ուղղակի վայելում են, գիտեք, իշխանությունը շատ բաներ է տալիս, նաև վայելք է տալիս, վայելքի հնարավորություն է տալիս, եկամուտի հնարավորություն է տալիս, իրենք իշխանության այս մի կողմն են, հա, վերցրել, իսկ թե ինչ կլինի երկրի հետ, իրենք համենայն դեպս ես կարծում եմ, որ իրենք իրենց միսիան, ինչի համար որ եկել են, ովքեր որ դրել են իրենց, իրենց միսիան իրենք շատ լավ կատարում են, և ինչու՞ չէ, վայելում են, վայելում են։ Ահա, ուրեմն, սա է մեր այսօրվա իրողությունները, համենայն դեպս ես մեր ժողովրդի, այսպես շնշող մեծամասնության մասին շարունակում եմ պահել իմ դրական, ուրեմն, դիրքորոշումը։ Ինչպես հասցրել անունը, ինչ եզրակացի եք, ինչպես… Ժողովրդի մեջ պետք է, ուրեմն, արթնանա սուր վտանգի զգացողությունը, սուր…
գիտեք ինչ քարոշչական տարբեր ձևեր կան օրինակ ասենք նույն լրատվությունը հա նույն էկրանից ուրեմն հնչող այս բոլոր ասենք մեկը հենց ձեր հարթակ Անժելա որ մարդիկ գալիս են ռեալ իրականությունը ներկայացնում են բայց դա բավարար չէ ժողովրդի հետ աշխատելու ուրեմն հուզականության ուղված քարոշչական այնպիսի մեխանիզմներ կան որոնք իրականացնելու համար այլ կարգի աշխատանք է պետք մենք չմոռանանք որ մեր ժողովրդին բթացնելու սեփական պետության դեմ հանելու համար տարիներ շարունակ մտածված շատ լավ ուրեմն քարոշչություն իրականացավ եւ այդտեղ սրանց թիկունքի ետևում կանգնած են շատ լուրջ մասնագետներ են աշխատում ուրեմն այդ թույնին այն թույնը որ ներարկվել է մեր մեջ հակաթույնն է պետք դրանց ձևերը կան ամենատարբեր ձևեր պարզապես պետք է այդ ձևերը կիրառելուն ունակ մարտիկ լինեն խոսքս ուրեմն ընդդիմության մասին է հա ընդդիմությունը ես կարծում եմ որ ինքը վատ չսկսեց այս դիմադրության շարժումը բայց ինչ որ մի կետում սկսվեց տեղապտույտը որովհետև իրենք քարոշչությունը ուղում էին մարդկանց գիտակցությանը եւ իրենց հետևից գնում էին գիտակից մարդիկ Եվ այդ մարդիկ անընդհատ այդ նույն բանը ինչքան կարող էին լսել, իրենք արդեն գիտեին այդ մասին։ Աչքաթող արվեց ժողովրդի այն հատվածը, որը ունի լուրջ դժգոհություններ, սակայն դեռևս ակտիվ պայքարի պատրաստ չէ։ Այս աշխատանքը չտարվեց։ Ես կարծում եմ, որ ժամանակն է այդ աշխատանքը տանելու։ Շնորհակալություն, պիտի խնդրենք ձեր տեղը զիջել պարոն Շաքարյանին։ Խնդրեմ։ Պարոն Շաքարյան։